Հետևորդներ, մենք գնում ենք Տաթևի վանական համալիր, գյուղերի միջով մի պահ կանգ առանք, հաց վերցրեցինք։ Էս ինչ մառախուղ են դրել։ Գնում ենք Տաթևի վանական համալիր։ Վերևից ճոպանուղին էր անցնում, իհարկե ճոպանուղիով տևում է մի քանի րոպե։ Այս աղջիկը ինձ մի բան ա բացատրում, ես չեմ հասկանում, Չէ, էնա, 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 երևում ա գմբեթը ստեղից։ Մի քիչ գնա։ Գեղեցիկ տեսարժան վայրերը կերևա տեղից։ Հետևորդներ, մի պահ կանգ առանք։ Ոյ, ժայռերը ինչ սիրուն են, լսի։ Գնում ենք մի հատ հետաքրքիր վայր, այստեղ միշտ անցել ենք, չենք կանգնել, չենք եկել։ Գոհարը էլի ա գալի, կայն։ Կամաց, կամաց, կամաց։ Վայ, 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 վայ։ Ճանապարհի վրա է այս վայրը, երբ որ կանգնենք, այս հատվածում կինոյի հետ մի պահ են նկարել։ Հով ա լավ ա ծառերի մեջ։ Մի հատ արփի։ Հետաքրքիր տեսարան ա։ Երևում ա այս լեռների ողջ գեղեցկությունը, հետևորդներ ջան, այն վերևի հատվածից շատ սիրուն ա։ Իհարկե ճամփորդելը կարելի է հովով գնալ։ Հա։ 7 հատ, թե ինչ ա։ Հիշում եք այն եկեղեցու քարերը, վանքի քարերը։ Ոնց են անում, ասեք, ես էլ անեմ։ Իրար վրա շարում ես, երազանք ես պահում։ Ահա։ Մինչև ծառի վրա էլ շարել են քարերը։ Ինչ ա այդ կին։ Հա։ Սիրուն տեղ ա։ Սենց պետք է բարձրանանք։ Ընդ բարձրավանն, հա։ Որը Ինի հալիձոր։ Մեջքը։ Էն ախպեր, հալիձորը երևում է։ Այդ պենում ես։ Տները, հա, դա հալիձորն է։ Ուղիղ դիմաց այն վերևը։ Այ ճամփեն տենում ես, այ տենց հելնում է։ Այնց հելնում է դեպի բարձրավան, ձորի մեջից։ Ինչ սիրուն ա։ Օ։ Իսի ինչ սիրուն ա։ Օ։ Հա, անցել ենք, չենք կանգնել այստեղ, նայ։ Ննջելու հարմար տեղ ա։ Սիրելի։ Ննջելու հարմար համար շատ հարմար է։ վախենալու, սարսափելու, միևնույն ժամանակ հիանալու վայրեր, լեռներ, սարեր, անտառապատ, սաղարթախիտ անտառներով պատված լեռներ։ Ինչի համար են կառուցել, ինչ նպատակով։ Մշուշոտ է եղանակը, մի տեսակ խավար, բայց ոչ ողջ գեղեցկությունը երևում է ձորի, կիրճի, գետ է հոսում։ Այ, չէ։ Հələ չնկարեց նորմալ, վայ։ Կանգնի քեզ է նկարեմ, ուզում ես։ Չէ, չէ, Այստեղ նկարվենք իրար հետ։ Մի գնա, չէ՞ թա։ Այստեղ էլ է, վայ, լսարան նայ։ Հիանալի վայրեր են, հետևորդներ ջան։ Այս լեռները ինչքան եղել են աղմկալից, պատերազմներով, կռիվներով լի, այնքան էլ խաղաղ են։ Նայում եմ ու մի պահ խաղաղություն եմ զգում։ Էй, ներքևը էլի ինչ որ շինություն կա։ Տես, դե ինչ որ բան են սարքել, շինություն կա։ Նայ, հենա, լեռներին է, սարերի տակ։ Սիրուն ա։ Մի բան է պակասում, որ մի քիչ հով լիներ։ Հա։ Գլբուն ես կռել։ Հա։ Եկաք հասաք, ես ինչի ուշացաք։ Վայելում էի։ Ոչ այս եղած այդ գավառից 93 Շունիկի հետ պիտի նկարվենք։ Շունիկ։ Նկարվում եք։ Արեք, անեք։ Նազո Արեսյան, նկարվեք։ Կյանքիս մեջ առաջին անգամ էսի շուշուկ նկարի, ես ա կփախնեմ։ Նկարված է։ Դե հիմա չի հասկանում ոնց է, որովհետև եղած ասում է, այդ պահին այդտեղ ժայռ է։ Այն բարձունքը, որտեղից որ տեսաք, որ ջուրը թափվում է այդ ժայռի դիմաց, ու դիմացից ջուրը թափվում է, ու ինքը ծածկում է ջրի հետ։ Իսկ Մաքսաձորի հետ կապված այս տարածքը գտնվում է Հալիձորի մեջ, բայց ոչ Բան եմ լսում։ ու նաև Հարսնաձոր։ Ինչի Հարսնաձոր, որովհետև երբ պարսիկները հարձակվում են, այստեղով են անցնում հայ աղջիկ ու տղա, հարսնացու ու փեսացու, փեսացուին սպանում են ու հարսնացուն որպեսզի գերի չընկնի, իրեն այս ձորից նետում է ցած ու ասում են, որ այդ ժամանակ իր հարսի շորը այսպես բացվում է ու ինքը ապահով վայրէջք է կատարում։ Մեկ-մեկ այդ պատմությունը խառնում են Տաթևի վանքի հետ, պատմում, ասում են, որ այդ թռիչքի ժամանակ են ասել, որ թև ա տվել և ինքը ապահով իջել է, բայց դա Տաթևի վանքի հետ կապ չունի, սա միայն Հարսնաձորի պատմությունն է։ Իսկ այստեղ որ տեսնում եք այս շղթաները, այստեղից կախված է եղել զանգ, ու բոլոր պատերազմների ժամանակ այդ զանգը ուժեղ հարվածով ղողանջել է ու ամբողջ այս Սյունիքի տարածքը կարողացել են րոպե շուտ պաշտպանվել ու պաշտպանվել ու հարձակման պատրաստվել։ Այդպես։ Շատ լավ ասի, արձակուրդ։ Ապրես։ Հա։ Դա շատ ճիշտ է, պաշտպանվելը մենակ չի լինում, ինչը Այո, իհարկե։ Նախահարձակ լինել, էլի, այդպես։ Հետևորդներ ջան, ես իմ հարցերի պատասխանը գտա։ Սա այստեղ կառուցվել է, զանգ է եղել, որ ազդանշան են արել, այդպես ասած, որ թշնամին հարձակվում է, զանգի ղողանջներով մարդիկ արդեն իմացել են, պաշտպանողական բնույթ ունի։ Ես իսկ այս վայրից երևում է ողջ Սյունիքի գեղեցկությունը, ձորերի գեղեցկությունը։ Նաև կապված Սոնա, եկեք։ Ձեր վրա չի, ես ինձ եմ եկալ։ Փաստորեն էսի պաշտպանողական բնույթ ա կրել, զանգը ա կախած եղել, որ թշնամին հարձակվել ա, հա, զնգացել ա, արդեն պատրաստ են եղել, որ պատերազմ է սկսվելու, մեկ էլ հարսի հետ, հա։ Լեգենդը, որ հարսի Հա։ շորերը, հարսի Հա, շորը Հարսնաձոր։ ամուսնու սպանել են, ինքն էլ թռել է։ Հա։ Կինոն իրոք այդ բան բնական հիմքի վրա էին կառուցել։ Հա, կինո կա, չէ, նկարել։ Հարսնաձորի լեգենդ։ Հա։ Բայց դե, Ասում, որ իրանք հա, բայց դե հիմնականը պաշտպանողական բնույթ ա կրել, էլի, ազդանշան, սենց ասած, որ զգոն լինեն, պատրաստ լինեն պայքարելու, կռվելու։ Գալիս են։ Դասարանը չէր բերել։ Հա, չենք եկել։ Միշտ ես էլ անցել եմ, դե ճանապարհը պարզ ա, շատ ես անցնում ու չենք եկել։ Այսօր որոշեցինք, որ Տաթևի ճանապարհից չի շրջում, չէ՞։ Ճանապարհի վրա է։ Հա, ճանապարհի վրա է, սենց գնում ես արդեն Տաթև։ Չէ, քարեր են դրել, սալ-սալ քարեր։ Ժայռի վրա է, հա։ Հենց ոնց որ նայ, այս տարածքը, հա, սենց նայում ես, ոնց որ հենց սարերի, լեռների մեջտեղն է այս տարածքը, որ մեջտեղից այդ զանգի ձայնը արձագանքի, չէ՞։ Հա, անդունդից լսվի, լեռներից։ Բայց զանգն չեն պոկել։ Ոյ, գնանք այսպես։ Դարերի պատմություն ունի այս ճանապարհը։ Դարերի պատմություն։ Ովքեր են եկել, ովքեր են անցել։ Հա։ Հնությունները թողում են, չեն կարան սարքեն, չէ՞։ Հիմա որ նորը Հա։ սարքել հետագայի համար, չէ՞, սարքում։ Մենակ Բայց նայ, ձեռքը չեն տալի, ինքը հնություն ա, էլի, կարան սարքեն։ Հա։ Շատ, հա, որ այդ քարերի քայքայված բանը մնա։ օրինակ սարք, պիտի սարքեին։ Հա։ Բա, լավ։ Եվ մենք էլ այսօր այս ճանապարհով եկանք, քայլեցինք մեր նախնիների անցած ճանապարհով, վերևից դիտեցինք ողջ Սյունիքի գեղեցկությունը, լեռները, լեռների այդ հպարտությունն ու ինչ ասեմ, ինչու չէ, նաև տխրությունը, ուրախությունը և խաղաղությունը։ Բոլորի նպատակները թող կատարվեն։ Ահա որ շոգ էր։ Էս հով տեղը կանգնեմ, սպասեմ մինչև գան, չգնամ մեքենայի մոտ, շոգ ա։ Պատսպարվենք մինչև գան։ Հոնի ծառ ա, բայց ոչ մի հատիկ հոն չկա։ Չի երևում։ Էլ ես ձեր հետ չեմ գալի։ Վերջ։ Ես սրանով եմ գնում։ Հա։ Ես սրանով եմ գալի, ձեր հետ չեմ գալի, քշե գնացեք։ Հա։ Նստենք իրար հետ։ Բո։ Հա։ Տաթև food court-ում են գտնվում։ Մտնենք ներս, աղջիկները ուտելու բանման վերցնեն, ուտելու բանման վերցնենք ու ճանապարհվենք։ Հետ ենք դառնում Տաթև, չէ՞։ Չէ, հենց մենք այնքան մի հատ բիսեդկա կնստենք։ Հա։ Տաթևը հետ դառնում ենք։ Ես եմ, մի հատ էլ սրանից։ Ուտելիքը վերցրեցինք ու դուրս եկանք, հետևորդներ ջան, գնանք մի հատ տեղ բնության մեջ, հանգիստ հավեսին մենք մեր հացը ուտենք։ Գնացինք, մնում ա բիսեդկան ազատ լինի, չէ՞։ Այդ ա մնում մեզ։ Գնում ենք, կարող ա մարդ լինի, Արտուր։ Մարդ լինի, կողմերը կնստենք։ Օ, իսի սիրուն տեղ ես բերել։ Ռամաշկեքը։ Մարթա, մի տոպրակ կքաղեք։ Մփերում եմ անում։ Կիլոյով ռամաշկա ենք հավքում, ով ուզում է թող քաղի։ Հա, քաղեք, քաղեք։ Ինչքան ա։ 100 դրամ։ Էժան ես վերցրել, կտանը 3000-ով։ Հա։ Մենակ տեղը զբաղված չլինի։ Ահա։ Հե, Արտուր։ Ձեն, ձուն։ Հե։ Հա։ Ուրա։ Մենք կարանք այնտեղ նստենք, նայ։ Հա։ Լեքել քայլենք դենանք ովքեր են։ Դենանք ինչ են անում։ Դրա քաղել ինչ է։ Հանձնի։ Ուտելը ելավ ես իմ ինչ։ Ինչ սիրուն անտառները։ Ջրի շիշա, պրոստը ձերանման, թե չէ չես կարող բացես։ Սիրուն։ Վերևից հիանանք Տաթևի վանական համալիրով, Տաթևի վանքով։ Ժայռերի վրա կառուցված, ինչքան մարդաշատ ա այսօր։ Այսօր շատ մարդաշատ ա։ Հեսա մենք էլ ենք գնալու, գնանք, պտտվենք, նայենք ու մեր ճանապարհը շարունակենք։ Ժայռերի վրա է սարքած, հա։ Նկարեմ, որ բանը չերևա և ամենահամովը դաշտի հացն է։ Բնության գրկում հաց ենք ուտում։ Կանգնել ենք, հաց ենք ուտում և նորից ասում եմ, որ մենք ուղևորությունը կատարում ենք Վայք տուրով։ Գլխավոր դերերում Արթուր Ինչյան։ Ինչյան ես, Արթուր։ Արթուր Մինասյան։ Գլխավոր դերերում։ Եվ ով կպատկերացներ, որ օրերից մի օր կնստես այս ճանապարհին։ Էս ո՞ր ճանապարհն է, Արթուր։ Տանում ա Տաթև, չէ՞։ Սենց առաջ գնում ենք դեպի Սիսիան Վայք, սենց էլ գնում ենք Մեղրի։ Այն 500-ին ասես գնա քեզ մարու։ Ահա։ Կոֆե են դնում խմեն, դե ես էլ ճանապարհին կոֆե չեմ խմում, հետևորդներ ջան։ Նստել եմ այստեղ, դիմացից ճանապարհն է, վերևն էլ նայեք, անտառներ, ծառեր, սաղարթախիտ անտառներ։ Հեսա գնանք Տաթևի վանական համալիր։